Arman Gulagyan-ը գրում է. Բարև բոլորին, այսօր համացանցում բախվեցի կրկին մի տեսանյութի, նախկինների և ներկաների հետ կապված։ Արգան բլոգը եկել էր Իջևան և հարցում էր անում իջևանցիներից. Կողմ եմ այս ակցիաներին ընդդեմ Նիկոլ Փաշինյանի, թե ոչ, ոմանք սրտիցս խոսեցին, ոմանք էլ ստից խոսեցին։ Հարգելի իջևանցիներ, խնդրում եմ հիշեք ձեր բակերը անտերության մատնված, երբ հորդառատ անձրևների ժամանակ գերանները էիք գցում, որպեսի կամրջի տեղ անցու դարձի համար ծառայեր։ Կամ Լյուբոտկայի գցում, որ ձեր մտերիմներին հանեիք, էլ չասեմ, որ ձեր երեխաները հեծանիվ քշելու համար հասնում էին դոկի պլոշադը։ Կամ հիշում եք ՌԴ գնացող միջպետական ճանապարհը, մարդիկ ճանապարհ ընկնելուց առաջ դիտմամբ հաց չէին ուտում, որպեսզի սիրտ թափելու բան չունենան։ Վստահ եմ, բոլորդ օգտվում էիք այդ ճանապարից։ Հիշում եք, որ երեխաների համար ոչ մի զարգացման և հետաքրքիր կենտրոններ չկար։ Իսկ հիմա ինչ են տեսնում և օգտվում մեր երեխաները, պատասխանը բոլորս գիտենք։ Իսկ հիշում եք Իջևանի լքված փողոցները, որոնք 30 տարի առաջ են վերջին անգամ վերամշակվել։ Հիմա դրանք գեղեցիկ ասֆալտապատված են։ Ծնողազուրկ երեխաները այսօր ստանում են բարձր սոցիալական աջակցություն ֆինանսապես և նյութապես։ Ձեր չթվա, թե Նիկոլա պաշտեմ, բայց ուտել և ուրացողի հայացքով կծնել ու բողոքել դա ամենավատ բանն է։ Իսկ հիշում եք զինվորի կերակուրը, հուսով եմ չեք մոռացել ձեզ, որ առավոտից մինչև մութ գիշեր տքնում տանջվում էիք մունաթի տակ հանուն ձեր զինվորի, որպեսի այդ վաստակածով վաղը վաստակեք ձեր զինվորի ժպիտը մի փոքր դուլիկով։ Այս վերջին շրջանը հիշեք, լավ էր, չէ՞, որ զանգում էիք, հարցնում էիք, տղես ինչ ուղարկեմ։ Պատասխան էիք ստանում, մամջան ամեն ինչ կա, գլուխները թեթևանում էր, հացը կուլ էր գնում, մի քանի օր հանգիստ կարայիր, չաշխատեիր, որովհետև գիտեիր, որ վեշիտ չի սպասում ամեն ինչ լավա։ Ինչի եք մոռանում 4 երեխա ունեցող ընտանիքների սոցիալական գումարը նպաստը 18,000 դրամ էր։ Եթե դուք մոռացել եք կամ ուզում եք մոռանալ, ապա ասեմ, որ ես չեմ մոռացել։ Շատ-շատ են թվարկելու օրինակներս, բայց Մեսրոպյան տարերը պարզապես չեն դիմանա լավ եղեք։ Մեր եկեղեցական այրերը չեն դատապարտում այն, ինչը դատապարտելի է Աստծո կողմից, բայց դատապարտելի չէ ընդդիմության հաշվարկների տեսանկյունից։ Հանրային հեռուստատեսության լրագրող հարցազրուցավար Պետրոս Ղազարյանը գրում է. «Ընդդիմության շարժման սկզբին նրանց միացան եկեղեցականներ. Վերջիններս բացատրեցին, որ միացել են ոչ թե սատարելու, այլ հնարավոր բռնությունները կանխելու համար։ Մի քանի օր առաջ Գյումրիում բռնություն ենթարկվեցին 70-ից 80 տարեկան պապիկներ։ Ջահել տղերքը նրանց ծեծեցին ավտոներին հարվածելու ու գրպանում ձվեր ունենալու համար։ Որ ընդդիմության լիդերները բացատրեցին ու արդարացրին պապիկների ծեծը, իրենց խղճին, իսկ որ մեր եկեղեցական այրերը, նույն Շիրակի թեմի առաջնորդ Աջապահյանը չեն դատապարտում այս բռնությունը և լռությամբ արդարացնում են, խոսում է այս մարդկանց քաղաքական կողմնորոշման մասին։ Նրանք չեն դատապարտում այն ամենը, ինչը դատապարտելի է Աստծո կողմից, բայց դատապարտելի չէ ընդդիմության հաշվարկների տեսանկյունից։ Իմիջայլոց այս առումով Աջապահյանը շատ նման է Արման Թաթոյանին, նկատի ունի մարդու իրավունքների նախկին պաշտպանին։ Երբ տարեց մարդկանց հրապարակավ ծեծեցին, ամեն ինչի մասին կարծիք հայտնող Արման Թաթոյանը կորավ։ Երբ Ադրբեջանի մի չինովնիկ հակահայկական մտքեր ասաց, Թաթոյանը հայտվեց և սկսեց ջախջախել Ադրբեջանին։ Երևանի ավականու անդամ Աշոտ Սարգսյանը գրում է. «Դեբետից դուրս բերված 2-ամյա աղջնակն ապաքինվել է, բայց բժշկական կենտրոնից դեռ դուրս չեն գրում, քանի որ դեռ հստակ չէ դուրս գրվելուց հետո ուր պետք է գնա»։ Սոցիալական ծառայությունները աշխատում են այդ ուղությամբ։ Արթուր Ծակունցը Facebook-յան իր էջում գրել է. «Իբր թե չափից դուրս խելացի համարող պուտինապաշտներ կամ պուտինահպատակներ, որոնք հրապարակավ չեն կարող իրենց աջակցությունը հայտնել Պուտլերի ագրեսիան և բնականաբար չեն էլ դատապարտի Ուկրաինայի դեմ Պուտինի սանձազերծած պատերազմին, ու իրենց այս հանցավոր լռությամբ կամ անտեսմամբ պուտինահպատակությունը ու պուտինապաշտությունը կողարկելու իբր թե հնար են գտել նման ճարպիկները, թե բա մեր դարդերի մասին խոսեք, մտածեք, բան ու գործ չունեք, Պուտին ու Ուկրաինա է քննարկում»։ Ու այսպիսով պաթոսով ու այդպիսի համոզվածությամբ են փորձում իրենց հայրենասիրական պորտկումները ու զեղումները պարտադրել հանրությանը, որ քիչ է մնում հավատաս իրենց կոկորդիլոսի արցունքներին։ Այ խելքների ձյունգա, այնպես եք փորձում մեկուսի առանձնացրած դիտարկել Ուկրաինայի դեմ ագրեսիան մեր իրավիճակից ու խնդիրներից, կարծես թե Ուկրաինայի դեմ Պուտինը չի հարձակվել, և որ մենք չէ, որ Պուտինի ռեժիմի իբր թե ռազմավարական դաշնակիցն ենք հանդիսանում, կամ թե գտնում եք, թե մարդիկ այնքան անկարող են մտածել, վերլուծել, որ կարող եք համոզել, թե Պուտլերը կարող է մի ձեռքով ագրեսոր հանդես գալ, լինել պատերազմական հանցագործություններ կատարող, մյուս ձեռքով էլ կարող է հումանիստ լինել և քաղցր աչքով նայել ձեր մտավոր խեղճությանը։
Խոսքը չի վերաբերվում բնականաբար այն խելացնոր աչպարությունից մոլորվածներին, որոնց անկեղծ զգացմունքները փորձում են անխնաշ շահագործել այդ պուտինահպատակ աչպարարները։ Ռուսական ավիացիան և ծանր տեխնիկան պիտանի չէ մարտական գործողությունների համար և բավականաչափ հագեցած չեն Ուկրաինայի հետ երկարատև պատերազմի համար։ Ռուսաստանն արդեն պարտվել է մի քանի ճակատներում և նրա վերջնական պարտությունը մոտենում է։ Այս մասին հայտարարել է Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Ուելսը, հայտնում է The Daily Mail-ը։ Բրիտանացի նախարարի խոսքով ռուս գեներալներին կարելի է մեղադրել պատերազմի վատ պլանավորման և նախապատրաստման տեխնիկայի և մատակարարումների հետ կապված խնդիրների, ինչպես նաև բանակում ընդհանուր բարոյական անկման մեջ։ Նրանց ինքնահերթիրներից գրեթե ոչ մեկը հագեցած չէ իրավիճակի իրազեկման և թվային մարտական կառավարման համակարգերով։ Հաճախ հանդիպում են ինքնաթիռներ Ուկրաինայի 1980-ականների թղթե քարտեզներով։ Գտնվել են GPS ընդունիչներ սոսնձված կործանված ռուսական Su-34-ի վահանակին, որպեսզի օդաչուներին իմանան, թե որտեղ են գտնվում, ասել է Ուելսը։ Ռուսները նման խնդիրներ ունեն հրետանու և զրահատեխնիկայի հետ կապված, դրանք չեն կարող օգտագործվել ռազմական մանևրերի համար, այլ միայն անկանոն կրակի համար։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարության ղեկավարը նշել է, որ պետք չէ շատ վախենալ Ռուսաստանի գերճշգրիտ զենքից, քանի որ պատերազմի երկրորդ շաբաթից հետո Ռուսաստանը կտրուկ նվազեցրեց դրա օգտագործումը անբավարար քանակի պատճառով։ Ուելսը հայտարարել է, որ ճակատում իրադարձությունների զարգացումը հաստատում է, որ Պուտինն ու իր բանակը չեն պատրաստվել երկարատև պատերազմի։ Այլ ակնկալում էին բլիցկրիգ, այժմ նրանց դիրքերը վատթարանում են, Ուկրաինան ստանում է ժամանակակից արևմտյան զինատեսակներ, իսկ ռուսների ռեսուրսները սպառվում են, առաջիկայում ռուսներն էլ ավելի մեծ խնդիրներ կունենան, քանի որ պատժամիջոցներն արգելափակել են ռազմական տեխնիկայի արտադրության բաղադրիչների մատակարարումը։ Ուկրաինայում տեխնիկական կորուստների փոխհատուցումն անհնարին կդառնա, իսկ պաշտպանական ձեռնարկությունները կդադարեն աշխատել։ Ուելսը վստահ է, որ Պուտինն արդեն պարտվել է կորցնելով իր երկրում ծանր սպառազինություն արտադրելու կարողությունը։ Նրա կարծիքով դեռևս պահպանվում է խորթային կառավարման ոճի ազդեցությունը ռուսական իշխանությունների գործունեության մեջ։ Այդ վարքագիծը թելադրված էր վախով և քծնանքով, իսկ այսօր ռուսական զինված ուժերը դեռևս կրում են խորթային այդ դրոշմը անբարոյականության և կոռուպցիայի դրոշմը, ասել է բրիտանացի նախարարը։ Իսրայելը ադրբեջանական անակնկալ Իրանին, հակակշիռը Սյունիքն է։ Իսրայելի պաշտպանության նախկին նախարար, ներկայումս ֆինանսների նախարար Ավիգադոր Լիբերմանի ադրբեջանից հետո տեղեկություն է տարածվել, որ Իսրայելը ծրագրում է խոշոր ներդրումներ կատարել ադրբեջանի ագրարային սեկտորում։ Մասնավորապես, ըստ այդ տեղեկությունների, ներդրումների ծրագրերը ներառում են այն տարածքները, որը ադրբեջանն օկուպացրել է 2020 թվականին պատերազմի հետևանքով։ Ի դեպ, այդ պատերազմի ռազմաքաղաքական հովանիներից մեկը եղել է հենց Իսրայելը։ Այժմ թերևս Իսրայելը անցնում է ծրագրի երկրորդ մասին՝ պատերազմի հետևանքով օկուպացված տարածքների յուրացմանը։ Իհարկե, դա տեղի է ունենում ագրարային ներդրումների տեսքով, սակայն անկասկած է, որ ագրարային ծրագրերը լինելու են ընդամենը Իսրայելի ռազմաքաղաքական ռազմավարության բաղադրիչներից մեկը, որի շրջանակում Թել Ավիվը ձգտելու է հնարավորինս խորը հաստատվել Իրանի հյուսիսային սահմանի մոտ։ Ինչ խոսք, ասել թե Լիբերմանի այցը ուներ լոկայտ հարցերի քննարկման նպատակ կլինի թերևս սխալ։ Ներկայումս ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին, պարենային և ընդհանրապես միջազգային առևտրի ճգնաժամը լուծումներ է պահանջում բոլորից, այդ թվում Իսրայելից։ Այդուհանդերձ, դրան զուգահեռ լուծվում են նաև այլ խնդիրներ, և հենց այդ տեսանկյունից է, որ Լիբերմանի Բաքու այցի առումով գնահատեցի ոչ պատահական, որ գործուղվել է հենց Լիբերմանը։ Ադրբեջանի հետ տարիներ շարունակ սերտորեն աշխատած պաշտպանության նախկին նախարարը։ Մի քանի ամիս առաջ Ադրբեջանը մի շարք տնտեսական պայմանագրեր կնքեց Իրանի հետ, այդ թվում դեպի Նախիջևան հաղորդողիների վերաբերյալ։ Այդպիսով Բաքուն թերևս ստեղծում է իր ալիբին Իսրայելի հետ Իրանի հյուսիսային սահմանի ներդրումային ծրագրերի և այդ տարածքները փաստացի պատերազմում Իսրայելի աջակցության դիմաց հանձնելու համար։ Իհարկե, ներդրումային փոխշահավետ տրամաբանությամբ։ Ինչ է մտածում այդ առնչությամբ Իրանը, որի մայրաքաղաքում բողոքի ցույցեր էին տեղի ունենում Հայաստանի դիվանագիտական ներկայացուցչության դիմաց, այն բանի համար միայն, որ Երևանը ուզում էր խորացնել դիվանագիտական հարաբերությունները Իսրայելի հետ և դեսպանատուն բացել Թել Ավիվում։ Թեհրանում Ադրբեջանի դեսպանատան առաջ տեղի ունենալու են բողոքի ակցիաներ ընդդեմ Իրանի հյուսիսային սահմանին, Իսրայելի դեմ ագրարայականների հեռանկարի դեմ։ Սահման, որը մի անգամ այն հասկանալի պատճառով չափազանց զգայուն է Թեհրանի համար։
Թեև Իրանին գուցե հարկ է մտածել ոչ թե Հայաստանի կամ Ադրբեջանի դեսպանատների առաջ բողոքի ակցիաների, այլ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ռեգիոնալ քաղաքականության արդյունավետ եւ առարկայական բալանսի մասին։ Մասնավորապես հյուսիսային սահմանին իսրայելի տնտեսական ռազմավարական ներկայությունը Թեհրանը թերևս կարող է հակակշռել Սյունիքի մարզում Հայաստանի հետ ներդրումային գործակցության ծրագրերով։ Թերևս այդ պատկերացումներն են իհարկե կապանում Իրանի հյուպատոսություն հիմնելու որոշման հիմքում, որը կայացրեց Թեհրանը ամիսներ առաջ։ Եվ դա կարևոր, սակայն ոչ բավարար պայման է ռեգիոնալ տնտեսակ-քաղաքական մրցունակությունն ապահովելու և խաղային սխեմաների բալանսն ապահովելու համար։ Երևանն ու Թեհրանն այստեղ ունեն տնտեսական, ենթակառուցվածքային ամրության ուղղությամբ ռազմավարական շատ աշխատանք, այդ թվում ներգրավելով այլ գործընկերներ։ Մասնավորապես, Հնդկաստանն օրինակ բավականին բարձրաձայն է հայտնել իր հետաքրքրությունների մասին։ Նյութի աղբյուր, առաջինը ես եմ։